Վարդների սրտի նախարար Սուրեն Պապիկյանն ամփոփեց անցնող 2019 թվականը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ենթակայության ոլորտները բազմազան են, բայց Սուրեն Պապիկյանին հասարակությունը հիշում ու ճանաչում է որպես ասֆալտ փռող նախարար, հատկապես միջպետական ավտոմայրուղիների որակից զոհ են գրեթե բոլորը։ Նախարարի խոսքով հաջորդ տարի ծավալներն ավելանալու են մինչև 500 կիլոմետր։ Մենք թե ստանդարտացման մեջ և թե նաև որակի բարձրացման մեջ մեծ աշխատանքներ ունենք անելու։ Խոսքը մասնավորապես վերաբերում է բիտումի որակի բարձրացմանը և Հայաստանի Հանրապետության սահմանային անցակետերում ստուգող լաբորատոր սարքավորումներ տեղադրելու և բարձր որակի բիտում Հայաստանի Հանրապետություն ներմուծելու նպատակով։ Հյուսիսարավ ավտոմայրուղին, սակայն, մնում է ամենացավոտ հարցերից մեկը։ Մինչև Թալին ճանապարհահատվածը փակ է և վարորդները ստիպված երթևեկում են այլընտրանքային, մեղմ ասած անորակ ճանապարհով։ Շինարարությունը կանգ առավ, երբ պետությունը խզեց պայմանագիրը իսպանական կապալառու ընկերության հետ։ Սուրեն Պապիկյանի խոսքով այդ խնդիրն իրենց համար օրակարգային է։ Պետք է նոր մրցույթ հայտարարեն, ու եթե ամեն ինչ հարթ ընթանա, շինարարությունը կվերսկսվի հաջորդ տարվա հոկտեմբերից։ Որտեղ կան բանկային ընթացակարգեր, որոնք մեզնով չեն պայմանավորված, որտեղ չենք կարող նմանատիպ աշխատանքը հանձնել մեկ անձով կամ մեկ ընկերության, դա որոշակի ռիսկեր է պարունակ։ Սուրեն Պապիկյանի խոսքով նոր ճանապարհների որակն այժմ խիստ վերահսկվում է, այս ընթացքում արդեն հանդիպել են մի քանի անբարեխիղճ կապալառուների։ Կան նաև այնպիսիները, որոնց գումարը չեն վճարելու, մինչև կառուցված ճանապարհը չանցնի համապատասխան լաբորատոր փորձաքննություն։ Պապիկյանի խոսքով իրենց նպատակը կապալառուներին նվաստացնելը չէ, պարզապես փորձում են արդյունավետ ծախսել պետական փողերը։ Սա անցումային որոշակի փուլ է, մեզ պետք են ամուր նյարդեր, այդ թվում նաև գործընկերներին։ Պապիկյանն առադարձավ նաև այն ոլորտներին, որոնք մարդկանց համար քիչ տեսանելի են։ Խոսքը հիմնականում էներգետիկ ենթակառուցվածքների մասին է։ Այժմ հյուսիսային և հարավային հարևանների հետ քննարկում են բարձրավոլտ էլեկտրական հանգույցներ ստեղծելու գաղափարը։ Ծրագիրն իրականացնելու դեպքում Հայաստանը կդառնա բարձր լարման հոսանքի տարածքի երկիր։ Այս ոլորտում մենք օրենսդրական մի շարք գործողություններ ենք կատարել, որպեսզի կարողանանք 2023-24 թվականին ավելի բաց դարձնենք ոլորտը և կարողանանք արտահանումը ավելի նպաստավոր դարձնել նաև մասնավոր ընկերությունների համար։ Կարևոր խնդիրներից է նաև աղբանությունը։ Ըստ Սուրեն Պապիկյանի, խնդիրներն այստեղ նույնքան են, որքան որ աղբը։ Այստեղ փորձում են աղբի վերամշակման եղանակներ գտնել ու ծրագրեր մշակել։ Սկանդինավյան երկրներում, օրինակ, աղբ են ներկրում։ Վերամշակման գործարանների այսպես ասած պատճառով այդ երկրներում աղբը վերջացել էր։ Հնարավորություն կա արդյոք մեր աղբը արտահանել նմանատիպ երկրներ։ Սուրեն Պապիկյանի խոսքով սկանդինավյան երկրների մշակույթին անգամ մոտենալու համար դեռ երկար ճանապարհ կա։ Հիմա մենք մի քանի այլերի միջոցով փորձելու ենք դա դարձնել արդյունավետ, այսինքն թե այդ արտահանումը կամ տեղում մշակումը և թե աղբի անորակ հատվածի կամ որակյալ հատվածի մասով պետք է ունենանք մոտեցում։ Մեր ռազմավարությունը այդ ամենը բացատրում է, ես հիմա չեմ ուզում դրան մանրամասն անդրադառնալ, որովհետև մենք դրա մասով նույնիսկ կարող ենք պրեզենտացիա ունենալ ու նմանատիպ միասուլիս ունենալ։ Պապիկյանն անդրադարձավ նաև Մեղրիի գազիֆիկացմանը, այնտեղ գազ չկա, անտառից փայտ բերել էլ չեն թույլատրում, իսկ ձմեռն արդեն եկել է։ Նախարարը խոստացել է, որ այդ հարցը կլուծվի, այժմ ֆինանսավորումն էլ կամ մնում է քննարկել կառավարության առաջիկա նիստում։ Հավանասյան Վաչե Մատինյան, Հայլուր։